Իշխանությունը չեմ կարծում, որ 1-1.5 տարուց ավել կմնա։ Նա կկատարի իր սև գործը, իր իսկ գերտերություններին ձեռնտու էր, որպեսզի իշխանությունը վերարտադրվի, վերարտադրվեց, կանի իր սև գործը, կարծում եմ որոշակի պայմանավորվածությունների կգնա Ադրբեջանի հետ, գրավոր պայմանավորվածությունների, կարծում եմ, որ ինչ որ տարածքներ էլի կտա, բայց այստեղ շատ կարևոր է, որ նախ քաղաքական ընդդիմությունը թույլ չտա, որ դա սահմանադրական ճանապարհով իրագործվի։ Օրինակ, խորհրդարանը չպիտի վավերացնի որևէ փաստաթուղթ, որևէ փաստաթուղթ, որը վարչապետը ստորագրելու է, դա պիտի բոյկոտվի սահմանադրական դատարանով, ցանկացած բոլոր միջոցներով եւ փողոցով։ Մարդկանց մեջ պետք է ներարկել, մարդկանց պետք է բացատրել, հասկացնել տարբեր միջոցներով, որ սա քաղաքական խաղ չի, սա քաղաքական խնդիր չի, սա պետության լինել չլինելու հարց է։ Իսկ հավատացեք, ես շատ լավատես եմ մեր ազգի առումով, որովհետև այդ նույն մարդիկ էին, որ 16 թվին դուրս եկան պատերազմի, այդ նույն մարդիկ էին, որ 2020 թվին էլ գնացին պատերազմի։ Այդ ոնց եղավ, գնացին իրենք կռվեցին, բայց հետո ասում են դե լավ, ամեն ինչ տանք։ Չէ, ուղղակի ընդամենը մարդկանց մոլորեցնելու տեխնոլոգիա է կիրառվել, կիրառվում, որը հնարավոր է, կրկնում եմ, հնարավոր է ջարդել։ Ինչ վերաբերում է ձեր ասած գործարքին, ես ինքս փաստեր ունեմ։ 2019 թվականին ես հրավիրված էի, ուրեմն Իմ քայլը հանուն Գեղարքունիքի մարզի ֆորումին, որպես մոդերատոր։ Ինձ հետ էր նաև հրեա բլոգեր Ալեքսանդր Լապշինը։ Ընդմիջման ժամանակ եկան ԱԱՑ-ից, ասացին, որ պարոն վարչապետն ուզում է քեզ հետ զրուցել։ Ես գիտեի մոտավորապես ինչ զրույց պիտի լիներ, որովհետև մենք 2006 թվականից, մեղմ ասած, իրար շատ ենք սիրում։ Պարբերաբար մենք վիճել ենք, փոխադարձ վիրավորանք, նա սիրում էր ինձ ասել անուղեղ հայրենասեր, ես էլ իրեն ասում էի դու էլ անհայրենիք տականք ես։ Երկուսս էլ լրագրող էինք, այսինքն նույն հարթության վրա էինք։ Իսկ ինչու էի ես նրան ասում անհայրենիք տականք կամ ինչու էր նա ինձ ասում անուղեղ հայրենասեր, որովհետև մի քննարկման ժամանակ 2006 թվականին, ամսաթիվը չեմ հիշում, հոկտեմբեր ամիսներ, Ադրբեջանից եւ Թուրքիայից լրագրողներ էին եկել։ Ադրբեջանից այստեղ էր եկել ադրբեջանցի լրագրող Էլմիր Միրզոյևը, Ավազ Հասանովը, Թուրքիայից Նուրսուն Էրելը, եւ այդ քննարկման ժամանակ, երբ մենք գնացինք գաղափարական բախումների, ես նշում էի, որ ոչ մի դեպքում Արցախից 1 սանտիմետր մենք չենք տա։ Սրանք ասում էին, դե մենք հզոր ենք եւ այլն, ասում էին, խնդրեմ, հզոր եք, պատերազմ սկսեք։ Ավազ Հասանովը ասաց, գիտես, խոստովանեց, ասաց, ոչ մի ադրբեջանցի չի գա ձեր Ղարաբաղի համար կռվելու, եթե չունենա վստահություն, որ հաղթելու է։ Այդ պահին Նիկոլ Փաշինյանն ասաց, բայց դուք ե՞րբ պետք է հասկանաք, որ Ղարաբաղը մեր համար գլխացավանք է, ու ինչքան շուտ պրծնենք այդ գլխացավանքից, այնքան լավ։ Ես իրեն ասացի, կներես, քո գլուխը որ ցավում է, դու գլուխդ կտրում ես։ Ասաց, յանիմ ինչ ես ասում որ։ Ասում եմ, յանիմ այն, երբ որ մարդու գլուխը ցավում է, գլխացավի դեղ է խմում եւ գլխացավը անցկացնում է։ Հիմա եթե Արցախյան հակամարտությունը մեզ համար գլխացավանք է, ոչ թե գլխից պետք է ազատվել, այլ հակամարտությունից պիտի ազատվել։ Իսկ ինչ պիտի անել։ Բանակը հզորացնել ավելի շատ, միջազգային հարաբերություններում հզորանալ։ Մենք ունեինք վատ դիվանագիտություն, դիվանագիտությունը հզորացնել, այսինքն գլխացավից ազատվել։ Նա ինձ ասաց, դու անուղեղ հայրենասեր ես, դու չես հասկանում եւ այլն եւ այլն, ինչ Ղարաբաղի ինչ պահել ենք, որ ինչ անենք, քանի անգամ ես գնացել Ղարաբաղ, ասում եմ մեկ անգամ։ Իրականում 2006 թվականի դրությամբ մեկ անգամ էի եղել Արցախում, ես էլ այդ ժամանակ 21 տարեկան երիտասարդ, ամոթ էր, որ մեկ անգամ էի եղել, բայց մեկ անգամ էի եղել։ Այ տեսնում ես, մեկ անգամ ես եղել այնտեղ եւ այլն եւ այլն, ինչ ես անում, ոչ մշակում ես Արցախը, ոչ ես ես անում, ոչ ես ես անում, տանք, որ տանք, մենք Ադրբեջանով դուրս կգանք դեպի Միջին Ասիա, Նախիջևանով դուրս կգանք դեպի Իրան, Թուրքիայով սահմանը կբացվի, դուրս կգանք դեպի Եվրոպա եւ այլն։ Ու Ու այդ վիճաբանության ժամանակ, երբ ասաց դու անուղեղ հայրենասեր ես, ասի դու էլ անհայրենիք տականք ես, եթե այդպես ես մտածում։ Նույն խոսակցությունը 2006 թվականին եղավ։ Հետո իհարկե ես վերջերս բան էր անում, ասում էր այդպիսի բան չի եղել, ես չեմ հիշում եւ այլն, բայց դա սովորություն է, ինչ որ ինքը իրեն ձեռնտու չի, ասում է ես չեմ հիշում։ Հա, իր գրքում ինքը ասում է, որ մեզ համար գլխացավանք է։ Բայց ինձ ասել է այսպես խոսակցությամբ։ Դե հետագայում մենք բազմիցս էլի շփվել ենք իրար հետ, վիճել ենք եւ այլն։ Հիմա 2019 թվականին, երբ հանդիպեցինք նորից, դեմ դիմաց գնում ենք, ինքը կանգնած ֆուրշետի սեղանի շուրջ աղում է։ Ի դեպ մի ձեռքին գավառի փախլավա, մյուս ձեռքին վիչինա։ Ու երկուսը միաժամանակ։ Մոտեցանք, առաջին բանը, Հոխիկյան, դու հələ նույն հայրենասերն ես։ Ասի, հա, պարոն վարչապետ, այն անուղեղն եմ, որ ասում էիք։ Իսկ ձեր մոտ բան փոխվել է։ Ինքը հասկացավ ես ինչ եմ ասում, կողքից ոչ ոք չէր հասկանում ինչ եմ ասում, ասաց, հա, այն որ ասում ես, չէ, իմ մոտ էլ բան չի փոխվել։ Ասի, շատ ափսոսում եմ, որ այդպես է, ասաց, ոչինչ։ Հետո Լապշինին հարց տվեց, ասաց, Ադրբեջանում քեզ շատ տանջեցին։ Դե ասեց, հա, 9 ամիս պահեցին, սպանության փորձ բանտում եւ այլն։ Ասեց, լավ են արել, ես էլ լինեի այդպես կանեի։ Քեզ ով էր ասում առանց Ադրբեջանի իշխանության թույլտվության գնայիր իրանց տարածք։ Ասեց, Նիկոլ, բայց ես Ադրբեջան չեմ գնացել, ես գնացել եմ Արցախ։ Ասեց, է հա, միջազգային իրավունքի տեսանկյունից Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է։ Ասացի, պարոն վարչապետ, էս ինչ եք խոսում։ Հոխիկյան, դու սուս մնա, դու հայրենասեր ես։ Հետո շուռ եկավ, Լապշինին ասեց, իմ մամուլի խոսնակը Վլադիմիր Կարապետյանը, ասեց, իմ անունից քեզ բան կասի, լավ կլինի ուշադիր լինես եւ անես այն, ինչ ինքը ասում է։ Լապշինը եւ Վլադիմիր Կարապետյանը առանձնացան։ 1 մետր հեռավորության վրա խոսում են։ Մնացել ենք մենք։ Եվ էլի մարդ կար, եթե չեմ սխալվում, Սուրեն Պապիկյան բան այնտեղ էին։ Ասում եմ, պարոն վարչապետ, Արբանյակը ինչ եղավ։ Ուրեմն Արբանյակի մասին, որ պատկերացում կազմեք, 2012 թվականին մենք սկսեցինք Արբանյակի ծրագիր, կապի նախարարությունում ստեղծվեց առանձին վարչություն Սուրեն Պետրոսյանի գլխավորությամբ, եւ Հայաստանը 2012-ից մինչեւ 17 թվականներին մի շարք միջազգային պայմանագրեր ստորագրեց, Արբանյակի ծրագիրը կազմվեց ամբողջությամբ, 4 պետության հետ՝ Չինաստան, Ֆրանսիա, Ռուսաստան եւ Չինաստան, Ֆրանսիա, Ռուսաստան, Կանադա։ Եւ Կանադայի հետ պայմանագրեր ստորագրեց, այդ դետալների եւ այլն։ Արբանյակի գինը մեզ վրա նստելու էր մոտ 170 միլիոն դոլար։ 4 հիմնական ֆունկցիա էր կատարելու։ Գեոլոկացիոն ֆունկցիա, վերևից ամբողջ մեր տարածաշրջանը, ոչ միայն Հայաստանը, մոտավորապես 500,000 քառակուսի կիլոմետր տարածք անընդհատ հսկողության տակ էր լինելու։ Անվտանգային, կապի անվտանգություն, այսինքն տեսեք, հիմա Հայաստան մտնում է կապ, ինտերնետային կապ Իրանից եւ Վրաստանից։ Ցանկացած տատիկ կարող է բահով կտրել այդ ինտերնետի կաբելը եւ մենք չենք ունենա կապ աշխարհի հետ։ Այդ արբանյակը մեզ տալու էր սահմանափակ թողունակությամբ ինտերնետ, անվտանգ ինտերնետ, ոչ ոք չէր կարողանա վերահսկել մեր ինտերնետային կապը։ Թեկուզ եւ հատուկ ծառայությունների համար կամ աշխարհին ինչ-որ ինֆորմացիա տալ, ստանալու, այսինքն աշխարհի հետ կապի համար, սեփական ինտերնետ։ Երրորդը հետախուզական խնդիրներն էր, այսինքն այդ արբանյակը օրական լուսանկարելու էր մոտ 6 միլիոն լուսանկար եւ մոտ 500,000 քառակուսի կիլոմետր տարածքում, եւ դրանով մենք նաեւ կարողանալու էինք այդ հետախուզական ծառայություններով հանդերձ ներքևում որոշակի, հա, չորրորդը ամենակարևորներից մեկը հեռուստատեսային կապ, այսինքն թվային հեռուստատեսություն։ 170 միլիոն դոլար ծախսելով Հայաստանը 10 տարի հետո ստանալու էր 600 միլիոն դոլարի շահույթ։ Այսինքն, եթե կստացվի մոտ 400-430 միլիոն դոլար 10 տարվա ընթացքում Հայաստանը աշխատելու էր դրանից։ Եվ ծախսներ հանելու, եւ փող էր աշխատելու։ Եւ իհարկե այդ ԱԹՍ-ների հետ կապված ինչ էր անելու, 35,000 մետր բարձրության վրա էր լինելու արբանյակը, խոսքը գեոլոկացիոն արբանյակի մասին է, որը 35,000 մետր բարձրության վրա, իսկ օրինակ սովորական Բայրաքթարը, գիտեք, 7900 մետր է, 7.9 կիլոմետր, իսկ այդ արբանյակը 35 կիլոմետր բարձրության վրա։ Եվ պատկերացրեք, եթե սա Բայրաքթարն է, այն ժամանակ իհարկե Բայրաքթար չկար, բայց այն ԱԹՍ-ները, որոնք կային, գոնե մեր հակաօդային պաշտպանության համակարգերը ի զորու չէին ռադարներով բռնել։ Արբանյակը վերևից տեսնելու էր, կոորդինատները տալու էր մեր հակաօդային պաշտպանությանը, ներքևից խփելու էին։ Ես այս ամեն ինչը, մենք հասանք նրան մինչև 2017 թվականը, որ Հայաստանը այդ պայմանագրերը կնքեց, Հայաստանը ձեռք բերեց գեոստացիոնար դիրք տիեզերքում, Հայաստանը միացավ միջազգային տիեզերական պայմանագրին, մնացել էր ընդամենը, որպեսզի արբանյակի պատվերը տրվեր։ Պատվերը տրվեց ֆրանսիական Եվտելսատ եւ ռուսական Ռոսկոսմոս ընկերություններին, որ ամեն մեկը որոշակի դետալներ էր արտադրելու եւ միասին հավաքելու էին։ Եւ 2018 թվականի վերջին արբանյակը պետք է դուրս գար տիեզերք, հայկական արբանյակը, այդպես էլ կոչվելու էր, Armstat։ Հետո եղավ 2018 թվականի հեղափոխություն, ես որևէ կապ չունեմ, այսինքն այլևս իշխանությունների հետ կապ չունեմ։ 19 թվականի մայիսի 11-ին, այդ օրը, երբ որ այս մարդու հետ հանդիպման ենք, ասում եմ, պարոն վարչապետ, ի՞նչ եղավ արբանյակը։ Ասում է, ի՞նչ արբանյակ։ Ասում եմ, այդ արբանյակը, պատմեցի, ասում է, հա, այն խաղալիքը, ես ասում եմ, cancel եմ արել այդ ծրագիրը։ Ասում եմ, ո՞նց։ Ասում է, այդպես, մեզ պետք է 170 միլիոն դոլար, չգիտեմ ինչ, cancel եմ արել, չկա այդպիսի բան։ Դա խաղալիք է։ Այն ինչ որ նոր ձեզ ասեցի, այդ արբանյակի հնարավորությունների մասին, իրեն եմ ասում, ասում է, այ հետո ինչ։ Ասում եմ, հետո են, որ դուք ինձնից լավ գիտեք, որ մենք վաղը չէ մյուս օրը պատերազմ ենք ունենալու։ Ասում է, հա, հետո։ Ասում եմ, հետո որ այդ պատերազմում մեզ արբանյակ է պետք լինելու։ Ասում է, իսկ ո՞վ ասաց։ Մեզ պետք չի լինելու այդ արբանյակը։ Մի խոսքով, մի 5 րոպե խոսելուց հետո հասկանում եմ, ասում եմ, լավ, ոնց հասկանում եմ, այդ պատերազմում մենք չպիտի արբանյակ ունենանք։ Ասում է, հա։ Ասում եմ, լավ։